Ստամոքսի խոցը առաջանում է ստամոքսի պատի ներսային մակերևույթի լորձաթաղանթի վրա։ Ստամոքսի չբարդացած խոցը սովորաբար ենթարկվում է բուժման, բայց ոչ հազվադեպ այս հիվանդությունը մնում է չախտորոշված և բերում է լուրջ բարդությունների։ Հիվանդության ախտանիշները ճանաչելը և վաղ ախտորոշումը թույլ են տալիս, որ խոցն անհետևանք բուժվի։ Ստամոքսի խոցը ստամոքսի լորձաթաղանթի բաց և բորբոքված եզրերով դեֆեկտ է։ Այն նաև անվանում են գաստրիկ խոց։ Խոց կարող է առաջանալ նաև բարակ աղիների սկզբնամասում 12-մատնյա աղիքում, որոնց անվանում են նաև դուոդենալ խոց։ Երբեմն այս երկու տեղակայման խոցերը միավորվում են ընդհանուր խոցային հիվանդության ներքո։ Ստամոքսի խոցի ամենահաճախ հանդիպող պատճառներն են Helicobacter pylori, որը բակտերիայի մի տեսակ է, ոչ ստերոիդ հակաբորբոքային դեղերի ընդունում, օրինակ ասպիրին և իբուպրոֆեն։ Չնայած տարածված կարծիքին, կծու սննդամթերքները ստամոքսի խոցի պատճառ չեն կարող լինել, թեև կարող են սրացնել արդեն իսկ առկա հիվանդության ընթացքը։ Ստամոքսի խոց ունեցող մարդկանց մեծ մասը կարող է որևէ գանգատ չնշել։ Ստամոքսի խոցի ամենահաճախ հանդիպող համախտանիշը որովայնի վերջին շրջանի այրոցանման ցավն է։ Որովայնի այս շրջանը կոչվում է նաև էպիգաստրալ շրջան, համընկնում է ստամոքսի անատոմիական տեղադրության հետ։ Սկսվելով այս շրջանից, ցավերը կարող են տարածվել վերև դեպի կրծքավանդակ և պարանոց, ներքև դեպի պորտ կամ ետ դեպի թիկունք։ Ստամոքսի խոցի ավելի հազվադեպ հանդիպող նշաններն են մարսողության խանգարում կամ այրոցք, իզժոգա, ախորժակի կորուստ, փսխում, վկնածություն, ստամոքսում գազերի առկայության և փքվածության զգացում, ճարպոտ սնունդը մարսելու անկարողություն, սրտխառնոց։ Երբեմն, եթե զարգանում են ստամոքսի խոցի սուր բարդություններ, կարող են առաջանալ ավելի սուր ախտանիշներ։ Օրինակ, ստամոքսի շրջանում սուր, դաշույնի հարվածի ցավ, որն ուղեկցվում է ինքնազգացողության կտրուկ վատացմամբ, որը հաճախ խոցի թափածակման նշան է։ Արյունային փսխում, որը խոցային սուր արյունահոսության նշան է։ Կղանքի մքացում և սևացում, որը վկայում է կայացած խոցային արյունահոսության մասին։ Վերջին 3 ախտանիշներից մեկնումեկի առկայության դեպքում անհրաժեշտ է զանգել շտապօգնություն կամ դիմել մոտակա վիրաբուժական կենտրոն։ Ստամոքսի խոցը ավելի հաճախ ախտորոշվում է իրենից էնդոսկոպիկ հետազոտություն ներկայացնող գաստրոսկոպիայով, որի ժամանակ բժիշկը ազատ ծայրում լուսավորվող տեսախցիկ ունեցող ճկուն խողովակը ձեր բերանի միջոցով զգուշությամբ ներհրում է դեպի ներս, դեպի ձեր ստամոքս և դիտում նկարահանում դրա լորձաթաղանթը։ Բժիշկը հավանաբար ձեզ կնշանակի նաև Helicobacter pylori վարակի ստուգման հետազոտություն։ Ինչպես է բուժվում ստամոքսի խոցը։ Եթե ձեզ մոտ ախտորոշվել է ստամոքսի խոց, բժիշկը ձեզ հավանաբար կնշանակի որոշ հակաբիոտիկների զուգակցում ուղված Helicobacter pylori բակտերիաների ոչնչացմանը, եթե վերջինս հայտնաբերվել է։ Դեղեր, որոնք նվազեցնում են ստամոքսի կողմից արտադրվող թթու ստամոքսահյութի քանակը, օրինակ, պրոտոնային պոմպի արգելակիշներ։ Եթե ստամոքսի խոցը բարդացել է, թափածակումով կամ արյունահոսությամբ, նման դեպքերում ցուցված է անհետաձգելի, ոչ հազվադեպ նաև շտապ վիրաբուժական բուժում։ Եթե կարծում եք, որ ձեզ մոտ կա ստամոքսի խոց, դիմեք անպայման ձեր բժշկին։